Հայաստանի արևային կայանները նախորդ հունվարից նոյեմբեր 227 միլիոն կիլովատժամից ավելի էլեկտրաէներգիա են տվել համակարգին։ Այն երկրում արտադրված ամբողջ հոսանքի 3% է ընդամենը, բայց դրա նախորդ տարվա համեմատ արդեն իսկ 2.5 անգամ շատ է։ Մասնագետները համոզված են, պոտենցիալը անհամեմատ մեծ է։ Վերականգնվող էներգիայի մասնաբաժինն ավելացնելուն կարող են նպաստել տվյալ հարցերի վերաբերյալ քաղաքական որոշում կայացնողները, վստահեցնում են Հայաստանի էներգետիկ անվտանգության ամրապնդում ծրագիր սկսած Westminster ժողովրդավարության հիմնադրամից։ Առաջնային նպատակն է Հայաստանում ժողովրդավարական դերակատարների դերի ակտիվացումը եւ ավելացումը, երբ որ հարցը արդեն կլիմայի փոփոխության եւ վերականգնող էներգետիկային է վերաբերվում, այսինքն հիմնականում մեր թիրախն են դա ազգային ժողովը, խմբակցությունները, քաղաքական կուսակցությունները, ինչպես նաեւ իհարկե հանրային եւ մասնագործությունում աշխատող տարբեր կազմակերպություններ։ Ծրագիրը ֆինանսավորվում է Մեծ Բրիտանիայի կառավարության կողմից։ Ներկաներին եւ նախագծի մեկնարկը ողջունեց մեր երկրում Միացյալ Թագավորության դեսպան Ջոն Գալագերը։ Նախագիծը կօգնի Հայաստանի խորհրդարանականներին ավելի արդյունավետ ներգրավել կանաչ օրակարգի առաջմղման գործում։ Այն համահունչ է կլիմայի փոփոխության մարտահրավերներին դիմակայելու երկրի ստանձնած միջազգային պարտավորություններին։ Աշխարհի գլոբալ տաքացման ֆոնին, երբ արդեն նաև Հայաստանում է երաշտային ամառների ու սակավաճերության միջոցով զգացվում կլիմայի փոփոխության ազդեցությունը, էներգետիկան տնտեսականին զուգահեռ գուցե շատ ավելի դառնում է բնապահպանական, առողջապահական ու սոցիալական խնդիր, փաստում է պատգամավոր Բաբկենթունյանը։ Արձանագրում. Բնության նկատմամբ ավելի հոգատար լինելու նպատակով ազգային ժողովն ընդունել է էներգախնայողության, էներգամոբիլների ներկրում օգտագործումը խրախուսող էներգետիկ ոլորտում վերականգնվող աղբյուրների դերը բարձրացնելուն ուղված մի շարք օրենքներ։ Մենք վերջին 2-3 տարիների ընթացքում բազմաթիվ օրենքներ ենք ընդունել, որոնք վերաբերում են էներգետիկ շուկայի ազատականացմանը, որոնք վերաբերում են ինքնավար կայանների աշխատանքին, որոնք վերաբերվում են ազատ շուկայի հարաբերություններին եւ այլն։ Այս բոլոր առումներով մենք ունենք բավականին մեծ առաջընթաց, բայց համոզված եմ, որ մենք դեռ շատ ավելին ունենք անելու։ Էներգետիկ ոլորտում օրենսդրական նոր նախաձեռնությունների մշակման գործում կարևոր է կարողությունների ավելացումը։ Ըստ Թունյանի, միջազգային փորձագետների կարծիք խորհրդատվություններն օգտակար կլինեն եւ իր եւ բնապահպանական հարցերով մտահոգ մյուս падգամավորների համար։ Ինչ շեշտադրումներով եւ ապացույցներով է հնարավոր էկոլոգիական նախագծեր առաջ տանել, տեղում օնլայն ռեժիմով պատմեց այդ հարցերի գիտակ համարվող Ջուան Ուոլին։ Ինչպես է մեր բնակչությունը վերաբերվում օրինակ մթնոլորտ արտանետվող ջերմոցային գազերի կրճատման խնդրին, ներկայացվեց սոցհարցման պատկերով։ Ծրագրի գործընկեր մեկ այլ կառույցից, որ հետազոտել են էներգետիկ ոլորտի վերաբերյալ օրենսդրական դաշտը, պնդում են՝ բացերը շատ են։ Երկիրը կարծես կախվածություն ունի ներկրվող հումքով հոսանքի խոշոր արտադրող ջերմակայաններից։ Ատոմային էներգիան կախված նաև Հայաստանի հանրության էներգետիկ անվտանգության ապահովման տեսանկյունից պետք է մնա, բայց դրա հետ մեկտեղ կարող ենք նաև արձանագրել, որ այս դաշտում կարող են նվազել ջերմաէլեկտրակայանների արտադրած էլեկտրոէներգիան ի հաշիվ հենց վերականգնվող էներգիայի, վերականգնվող էներգիա, այո, մասնավորապես արևայինի հողային էլեկտրակայանները, որը այդքան զարգացած չեն։ Վերականգնվող էներգետիկա եւ կլիմայի փոփոխության խնդիրները Հայաստանում շոշափող այս ծրագիրը ամփոփվելու է մարտին։ Հերմինե Բաղդասարյան, Արման Թովմասյան, լուրեր։